Բարի երեկո։ Մարդն այն է, ինչ ուտում է։ Թևավոր այս խոսքը եկել է դարեդար եւ հասել մեզ։ Մարդու օրգանիզմն աշխատում է ժամացույցի նման։ Դրա ճշգրտությունն ու անխափան աշխատանքն ապահովելու լավագույն գրավականներից է նաև այն սնունդը, որ մարդն ընդունում է ամբողջ կյանքի ընթացքում։ Վիտամիններով հարուստ ու բալասավորված սննդի մասին առողջ խորհուրդներով մեզ հետ կկիսվի սննդաբան, չինական բժշկության մասնագետ Լյաննա Ավետյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Որքանով է կարևոր այն սնունդը, որ մենք ընդունում ենք։ Շատ լավ հարց եք տալիս։ Իրականում, այդ որ դուք ասեցի, մարդը այն է, ինչ որ ինքը ուտում է։ Ու դա շատ ճիշտ է, ես լիովի համաձայն եմ այդ խոսքերի հետ։ Ինչու, որովհետև հենց առաջորդվանից, որ մենք ծնվում ենք, մինչև վերջի օրը, մենք ծնվում ենք ամեն օր ու օրը քանի անգամ։ Ու դրա համար այն, ինչ որ մենք դնում ենք մեր մարմինի մեջ, դա իրականում այն, ինչ որ մենք կանք այսօր։ Ու դրա համար իմ համար ուտելիքը պլյուս գենետիկան, դա երկու ամենակարևոր բաներ են, որ ազդում է մեր օրգանիզմի եւ մեր առողջության վրա։ Ինչպես է սնունդը ազդում մեր օրգանիզմի աշխատանքի վրա։ Երևի դուք գիտեք, որ մենք փոքր տարուց բալիկներին ասում ենք կեր գազար, որտեղ դա լավ է առողջարար է կամ լավ է ձեր աչքերի համար։ Ինչու, որովհետև այն ինչ որ գազարը լավ է աչքերի համար։ Այո։ Այո, ես գիտեի միայն բոյի համար է, կամ ես այդպես խափում էին փոքր ժամանակ։ Աչքերի համար, որովհետև ինքը պարունակում է վիտամին Ա, որը ազդում է մեր տեսանության վրա։ Ու դրա համար այն ինչ որ սնունդը պարունակում է մեջ, բոլոր վիտամինները, միներալները, դա ամենակարևոր մասնիկն է, ինչու համար մենք սնվում ենք ու ոնց է դա աշխատում հենց մեր օրգանիզմի մեջ։ Եթե խոսենք օրինակներով, որ սնունդը որ օրգանների վրա է աշխատում, օրինակ ասեցիք գազարը հարուստ է վիտամինայով եւ շատ լավ է ազդում տեսողության վրա, էլ ինչ օրինակներ ունենք այսպես բար։ Շատ երևի գիտեք, բոլոր ցիտրուսային մրգերը իրանք հարուստ են վիտամին C-ով։ Ու վիտամին C-ն ինչի համար է, որովհետև դա օգնում է մեր իմունիտետին բարձր պահելու եւ չի հիվանդանալու համար։ Եթե մենք խոսանք կաթնամթերքային, գիտենք, որ դա պարունակում է կալցիում, որը օգտակար է մեր առողջ եւ ուժեղ ոսկորների համար։ Եթե մենք խոսանք կարմիր մսի մասին, հա, որը պարունակում է երկաթ։ Երկաթը նաև հարուստ է մեր ոսպը եւ լոբազգիներ։ Դրա համար կան, ես կասեի, որ բոլոր սնունդը բաժանվում է այդպես գրուպաներով եւ ամեն իր գրուպան ունի ինչ որ ազդեցություն մեր մարմնի վրա։ Ինչ ենք ասում, երբ լսում ենք վիտամինաշատ սնունդ։ Կա ավելի շատ վիտամինաշատ սնունդ եւ ավելի քիչ պարունակող վիտամիններ։ Դա տերմին է, որ նշանակում է սնունդը կամ հարուստ է բոլոր վիտամիններով, բարձր քանակով, կամ սնունդը, որը ունի վիտամին Ա կամ ինչ-որ մի հյուրահատուկ վիտամին, որը ունի իր բարձր մակարդակը։ Որ սննդից ինչ վիտամիններ կարելի է ստանալ, եկեք սենց ամենակարևորները բարձրաձայնենք։ Շատ լավ։ Դե արդեն մի քանի հատ նշեցի, առաջինը էր, որ կաթնամթերքային սննդա մթերքը իրանք բարձր կալցիում, ֆոսֆորուս, վիտամին B12, կալի, հա, իրանք բարձր են ու դա բոլորը ոնց որ ազդում է մեր ոսկորի համար։ Եթե կինը այսինք պատրաստումը լինել մայր, իրան շատ կարևոր է այդ ժամանակ ուտել բարձր սնունդը, որ ունի բարձր կալցիում, որովհետև իր ամբողջ կալցիումը գնում է բալիկին։ Ու իրականում բալիկը դաժե եթե մայրը չի ուտում կալցի, երեխեն ստանում ամեն ինչ մայրից, իսկ մայրը մնում է առանց կալցիումի, ու դրա համար հետո կարող է իր ատամները կամ մազերը թուլանում են կամ ջարդվում են, ու այդ կարևորը, որ մայրը անպայման կալցի օգտագործի իր համար։ Ինչպես կգնահատեք սնվելու մշակույթը մեր երկրում? Վատ է, թե շատ վատ է, շատ լավ է։ Ինչ ասեմ, մեր երկիրը, մեր ազգը ունի ամեն ինչ, որ մենք լավ եւ ճիշտ սնվենք։ Բայց ցավոք սրտի դա տենց չէ։ Ինչու՞, որովհետեւ մեր մշակույթը տենց է, որ մենք ուտում ենք շատ բարձր քանակի կարմիր միս, որը պարունակում է ճարպեր։ Մենք ուտում ենք շատ ալյուր, սպիտակ ալյուր,
եւ տարբեր թխվածքներ, որ մենք սարքում ենք շաքարով։ Մենք նաեւ ուտում ենք շատ աղ, ամեն ինչ վրա աղ ենք ավելացնում, որը նորից շատ վատ է ազդում մեր սրտի կամ սրտի աշխատանքի վրա։ Ինչպես դաստիարակել երեխային ճիշտ սնվելը։ Որ տարիքից եւ ինչ քայլերով։ Շատ լավ հարց է, որովհետեւ այդ ամենակարևոր հարցերից մեկն է, որ մենք պետքա ուրախալի լինենք, ու որպես կին, որպես մայր, դա մեզնից է գալիս։ Ու դա նշանակում է առաջինը, որ մայրը երբ պատրաստվում է լինել մայր, ինքը եթե չունի դա իր մեջ, պետքա կամ գնասնդաբանի մոտ, կամ իր բժշկից, կամ կարդալով Google-ում, հա, շատ ինֆորմացիա մենք այսօր դուցապ ունենք, որ կարա հասկանա ինչն է ճիշտը, բայց այդ պետք է սկսվի առաջի օրվանից, հղիության առաջին օրվանից։ Այո, հղիության, որտեղ է սկսում մայրիկից, երբ ոնց է ինքը ծնվում, ինչ է դնում իր օրգանիզմի մեջ, մինչև այն օրը, որ բալիկը ծնվում է ու դրանից հետո։ Ու այդ ինչա նշանակում, որ ամեն օր մենք օգտագործում ենք մեր խողանոցում մրգեր, բանջարեղեն, կանաչիներ, հա, միսը օգտագործում են կամ գրիլ արված, կամ ջրոցում պատրաստված։ Ու այդ ընց։ Երբ երեխային սկսում ենք հավելյալ սնունդը տալ, շատ ավելի հեշտ է, երբ երեխան չի հասկանում եւ ցանկություն չի հայտնում, թե ինչն է սիրում կամ ինչը չի սիրում։ Այն ինչպես երեխային ստիպել սիրել, ինչի եմ ասում ստիպել, որովհետեւ 3-ից մինչեւ 7-8 տարեկան շատ դժվար է երեխային տալ թարմ բանջարեղեն կամ կանաչի կամ աղցան, երեխաները ավելի շատ հրաժարվում են ուտելուց։ Այ ինչպես սա տանել այդ ուղղությունը։ Այո, ես կասեմ, որ ամենալավ տարբերակը այնն է, որ մայրը սնվի ճիշտ, որ երեխան դա տեսնի առաջի օրվանից։ Եթե ինքը տեսնում է, որ իր մայրիկը օգտագործում է այն լավագույն տարբերակներ, երեխան էլ կուզենա դա օգտագործի։ Ես կասեմ, դա առաջի ու ամենակարևոր քայլն է մայրիկի կողմից եւ ոչ թե մենակ մայրիկի, նաեւ բոլոր ընտանիքի անդամները, այո։ Բայց նաև կարելի է տարբեր ձևերով օգտագործել բանջարեղեն կամ մրգեր, դա կարելի լինի սմուդի ձևերով, տեսակներով, հա, բլենդերով, որ խփում եք, ոնց որ երեխան չի տեսնում, կարելի է բանանով քաղցրացնել այդ ու երեխան ընդունում է այն սպանախը, այն բրոկոլին, որ ինքը տենց կարողա ճուտի։ Հնարքները շատ են։ Այո, կամ ես կասեի կրեմ սուպերն էլ շատ օգտակար է այդ դեպքում։ Եվ արդյոք մենք այսօր տալիս ենք կարևորություն սննդին, ինչ մենք ընդունում ենք։ Ոչ, ես կասեի ոչ, որովհետև նորից դա գալիս է դարեդարձ, հա, մեր այն ժամանակներից, երբ մենք փախուստ էինք լինում, անընդհատ տեղից-տեղից էինք տեղափոխվում եւ ուտում էինք այն, ինչ որ կա, եւ ուտում էինք ձերքի տակ, եւ ուտում էինք, եթե ուտելիք կա, ուրեմն պետքա ուտենք, ու դրա համար այսօր դրությամբ մենք ուտելիքը միշտ ունենք, միշտ ուտում ենք, մենք տխուր ենք, մենք ուրախ ենք, մենք ներվային ենք, մենք ուտում ենք։ Դա ոնց որ ամենավատ, ես կասեի, մասնիկն է մեր ազգում։ Դրա համար շատ կարևոր է դա նորից փոքր տարուց ոնց որ դա փոխանցել երեխաներին, որ նոր սերունդները ճիշտ մեծանան։ Ու ես շատ կուզենայի, որ մենք ապրենք ոչ թե ուտելու համար, ուտենք ապրելու համար։ Ես կասեմ սպիտակ ալյուր, սպիտակ աղ եւ սպիտակ շաքար։ Դրանք երեքը, որ մենք օգտագործում ենք ամեն օր, ու ես եթե ասեմ, եթե մենք կարանք այդ երեքը հանենք մեր սնդակարգից, մենք լավագույն ձևով մենք կլինենք ամենաառողջը։ Այո, կլինենք։ Չինական բժշկության ամենալավ խորհուրդը ո՞րն է։ Ես կասեի, որ չինական բժշկության մեջ իրանք շատ են ուշադրություն դարձնում սեզոնային սննդին։ Այդ նշանակում է, եթե ձմերուկը ամառային կամ սեպտեմբերի միրգ է, ուրեմն պետքա առնենք եւ սնենք ձմերուկով սեպտեմբերին։ Ձմռան դա կլինի մեր բազուկը, մեր գազարը, մեր կաղամբը։ Ու ինչու է դա տենց, որովհետեւ ինքը ամեն սնունդ, ամեն մթերք ունի իր էներգիան, որը կարևոր է հենց այդ սեզոնային հատվածում։ Սա ամենակարևոր իրենց ուղերձն է։ Այո։ Հերթական խոհանոցի համիգախնիկները այս անգամ բացահայտել ենք մայրաքաղաք Երևանում։ Ողջ
Ողջույն, եկեք միասին այսօր պատրաստենք իտալական շատ հայտնի ուտեստ՝ սմբուկը պարմիզանով կամ մելանզանե ալա պարմիջանա։ Դրա համար մեզ անհրաժեշտ է սմբուկ, սող, կանաչ ռեհան կամ բազիլիկ, գինի, բուսայուղ, տոմատի մածուկ, կարմիր պղպեղ, աղ, սխտոր, սուլգունի կամ ցանկալի է մոցարելա և պարմիզան, սխտոր ու լոլիկ։ Սկզբի համար կեղևահանում ենք լոլիկը, ինչպես նաև կտրատում ենք սմբուկը, իսկ ընթացքը կտեսնենք։ Մենք այս ամենը դասավորել տարայի մեջ։ Ուղարկում ենք 250 աստիճան տաքացված ջրոց, մոտ 15 րոպեով, որպեսի պանիրը հալվի։ Մեր անմահական ուտեստը արդեն պատրաստ է, բարի ախորժակ։ Դպրոցներում ուսումնական գործընթացի մեկնարկը տրված է։ Ինչին զուգահեռ դաս սովորել չսովորելու խնդիրը արդիական է դպրոցահասակ երեխա ունեցող բոլոր ընտանիքներում։ Որոնք են երեխաների չսովորելու պատճառները և ինչպես մոտիվացնել նրանց, տաղավարում հյուրընկալել ենք կլինիկական հոգեբան Մարինա Ղազարյանին։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Չսովորող երեխա, որոնք են պատճառները և նպաստող գործոնները։ Ակտուալ հարց է, հատկապես ուսումնական տարվա մեկնարկին զուգահեռ, մենք պետք է թերևս բաժանենք 3 կարևոր ոլորտներ։ Երեխայի կարողությունները, անհատական այդ երեխան ինչ հնարավորություններ ունի, հնարավորությունների ինչ շեմ ունի, իհարկե օբյեկտիվ գնահատելով, ոչ թե ենթադրություններով։ Երկրորդը, այո, մոտիվացիան, ինչպես մոտիվացնել երեխային և հատկապես չցանկանալու, չանելու դեպքում։ Եվ երրորդ ոլորտը, որը թերևս ընդգրկում է այս 2 ոլորտներն էլ, ինչպիսին կազմակերպել ուսումը, ինչպիսին անել մեխանիզմները, ինչպես մատուցել դասը և ընդհանրապես երեխային ներգրավել ուսումնական պրոցեսի մեջ, որն էլ կրթական ծրագրերից սկսած և ավարտված բոլոր այն միջոցառումներով, որը ժամանակակից դպրոցը կատարում է։ Արդեն երեխան ուսումնական պրոցեսը սկսվել է, չի ցանկանում դաս սովորել։ Ինչ պետք է անի ծնողը այս հարցում։ Տեսեք, երեխաներ կան, որ ընտրողական են, այսինքն իրենք ունեն որոշակի առարկաներ, որտեղ իրենք հաջողված են, ունեն հետաքրքրություններ և այստեղ թերևս մոտիվացիան ավելի բարձր է լինում։ Գոնե այդ մեծ ճիքերը, ջանքերը, որոնք գործադրվում են հակառակ դեպքում, այստեղ երեխան ինքն է մղված լինում սովորել։ Եվ շատ դեպքերում գնահատականը գուցե այդքան էական չէ, ինչքան ինքը ցանկություն ունի սովորելու, որովհետև դա իրեն է հետաքրքիր։ Այլ բան է, որ առարկայի հանդեպ պատ ունի, այսպես ասած, և ինչ-ինչ պատճառներ, որոնք նորից հոգեբանական մոտեցման դեպքում պարզում ենք, և այս դեպքում ծնողի կողմից պարտադրանք և փաստորեն գնահատականի կամ այլ, չգիտեմ, խրախուսանքի պատժի միջոցների հաջորդականությամբ նորից կարող ես չհասնել արդյունքի։ Այսինքն միշտ չի, որ ինչ-որ մեթոդ մի երեխայի դեպքում աշխատել է և մյուսի դեպքում ևս կաշխատի, անգամ եթե դա ծնողներին ներգրավելու, ինչ-որ ծնողական կանչերի միջոցով են, հա, ծայրահեղ դեպքերում, և ժամանակակից երեխան չմոռանանք, որ կարող է չհասնել այն մեթոդներից, որոնք եղել են տարիներ առաջ, հա, այսինքն ծնողին կկանչենք կամ ինչ-որ բաներից կզրկենք։ Որոնք են այսօրվա մեթոդները, որոնք կարող են ազդել նրանց վրա։ Նախ ուսուցումը ինքը շատ կրթական հաստատություններում նախագծային է արդեն։ Ինչ է նշանակում։ Նախագծային ուսուցում դա նշանակում է օրվա դասը կապել առօրյայի կենցաղի հետ, այսինքն տալ երեխային գործնական կողմը։ Շատ երեխաներ ուղղակի ասում են, ինչի դա պետք է անեմ։ Եվ որ նրանց ցանկացած հանձնարարություն, թեկուս առօրյայում ինչ-որ մի բան տրվում է, նրանց հաջորդ հարցն է, իսկ ինչի՞։
Ինչի համար էս դա պետք է անեմ։ Ինչի համար է դա պետք։ Առավել եւս եթե ընտանիքում ունենում են կրտսեր քույր եղբայրներ, որոնք դեռ դա չեն անում, իսկ ինչի ինքը պետքա չանի, ինքը ամբողջ օրը խաղա, իսկ ես պետքա հիմա նստեմ, ես եւ երեխաները սկսում են ուրճացնել այն դժվարությունները, որոնք իրականում կան։ Ավելի դասիրանց աչքին ավելի ընդլայնված է երևում, տեքստը ավելի երկար ու բարդ, չնայած որ շատ դեպքերում իսկապես բարդ են եւ նույնիսկ բարամթերքը դասագրքի, որը կոչվում է օրվա դաս, շատ ավելի բարդ է, քան տարիքային հոգեբանությունն է ենթադրում, ինչևէ, երեխայի աչքերին դժվարությունը էլ ավելի բարդանում է։ Գումարվում են նաև ֆանտազիայի տարերը, որ ես սա եթե անեմ, այսպիսի բան կլինի, կլինիկական հոգեբանության, եթե հասնենք ընդհուպ մինչև աղեստամոքսային տրակտի խնդիրներ, որ ես իմ հիվանդ եմ, չեմ կարողանալու, եւ պատկերացրեք, ներշնչանքը երբեմն հարցնում է նրան, որ այո, երեխան այդ դասին հենց համընկնում է, այդ դասին ինքը միշտ վատ է, կամ ինքը բարձր բնի մաստով այդ մարմնի լեզուն խոսում է եւ նա թուլանում է ֆիզիկապես, եթե չի ցանկանում։ Թերևս մի քիչ ընդլայնված տվեցի պատասխանը, բայց նորից հետ վերադառնալով ասեմ, որ ուսման մեթոդները պետք է լինեն համահունչ եւ գործառնական, այսինքն երեխայի առօրյա գործունեության հետ կապող։ Թերևս մեկ արշավը համադասարանական կամ ինչ-որ փոքր թիմի համար ավելի կապահովի այն հետաքրքրությունները, որոնք օրինակ այդ օրը դրված են եղել պատմության, հա, նախագծում։ Շատ գեղեցիկ ավանդույթ կա հիմա որոշ դպրոցներում, կապել նույնիսկ առարկաները, միջառարկայական կապեր։ Առաջի հայացքից թերևս մենք չտեսնենք օրինակ հայոց գրականության կապը երկրաչափության հետ, բայց պատկերացրեք, նախագծերը դա թույլ են տալիս, օրինակ ինչ որ ճարտարապետական կոթող ուսումնասիրել, տեսնել պատմությունը եւ տեսնել ինչպիսի պարամետրերով է նախագծված եղել, հաշվարկները անել, հա, երկրաչափական եւ նման նախագծեր ուսուցչի ճիշտ գրագետ մոտեցման դեպքում եւ նաեւ պրոֆեսիոնալ շատ եւ արդյունք են հանգեցնում։ Թերևս հարցը պատտվի, որ այս ամենն էլ արեցինք եւ նորից չի սովորում։ Իսկ ինչպիսին է հետաքրքրությունները երեխայի։ Մենք նայել ենք առօրյան, ինչով է զբաղված եղել նա ամռանը 3 ամսվա ընթացքում եւ սեպտեմբերին միանգամից ինքը պետքա գնա ու մտնի այլ այդ հետարցակուրթային սթրեսը, ճիշտ է, շատ քննարկվում է նաեւ մեծերի բնակարում, երբեմն ես ասում եմ նույնիսկ այդ հարցերը շատ քննարկելով են ինքը մարդկանց հուշում հակառակ էֆեկտը, որ այդ խնդիրը կա, այնինչ տարիներ առաջ մենք չենք մտածել, որ կա օրինակ դեռահասության ճգնաժամ, հետարցակուրթային սթրես։ Այդ շատ խոսելով է, կարծես մարդկանց հուշում ենք կոդավորում, որ գիտեք, այսպեսի թիր կա, հեսա ստրես ա լինելու հենց գնան գործի։ Եվ ինչու չէ, նրանք սկսում են կենտրոնանալ։ Այո, այո, բայց եթե ծնողը, օրինակ, մեկ ամիս առաջ ընթերցանությամբ փոքր դետալներով, շատերը նույնիսկ գնում են ինչ-որ գիտա հետազոտական ճամբարներ, այսինքն հանգիստը, բայց լինի ուսումնական տարերով, այս դեպքում մուտքը սեպտեմբերին դպրոց ավելի սահուն կլինի եւ երեխայի ճգնաժամը, հա, դա անվանում են մասնագիտական լեզվով դեբրիֆինգ, հատկապես առաջի դասարանց ընդունվելու դեպքում ավելի քիչ կլինի, այսինքն զբաղվել որոշակի գործունեությամբ, բայց ունենալ ուսումնական տարը, այլապես միանգամից ծովափնյա հանգիստ, օպ, բայց միանգամից ծանր պայուսակ դպրոցական։ Ուրիշ մասնակիցները երբեմն նաև պնդում են, որ ամառային դպրոցները, այս ամենը ավելի լավ է չլինի, որովհետև երեխան պետք է ամառային արձակուրդների ժամանակ հանգստանա։ Պետք է ծրագիրը պարզապես երեխայի կարիքներից ելնելով եւ բազմակողմանի լինի։ Այսօր ամբողջ խնդիրը կարող են դրանում, որ կենսաբազմազանությունը մենք մոռանում ենք։ Ցանկացած մարդ պետք է զբաղվի տարատեսակ գործունեությամբ, առաջի հերթին նրա համար, որ երկու կիսագնդերը հավասարապես գործեն, թե ճշգրիտը, թե ստեղծագործականը, եւ հետո միայն ուղեղը չհոգնի, օրինակ մարմինն էլ հոգնի։ Գոյություն ունեն անհատական առանձնահատկությունները երեխայի, կարողություններ, ընդունակություններ, իմացական գործընթացներ։ Եթե երեխան ունի ուշադրության տեղաբաշխման խնդիր, ուշադրության դեֆիցիտ, թերևս այստեղից պետք է սկսել։ Երեխան ունի հիշողության, կարճատև կամ երկարատև մտապահման խնդիր, այստեղից պետք է սկսել։ Եթե հնարավորությունները որոշակի կետում ստուգվել են տարբեր մեթոդական, հա, ուրեմն նախագծերով, եւ ստուգվել են նաեւ հոգեբանական համապատասխան տեստերով, ապա ծնողին նաեւ ծնողավարության ընթացքում խորհրդատվության տրվում է նույնիսկ այդ հակացումը, որ պետք չի այսքանից ավել այս երեխային այս պահին տանջել։ Դա դատավճիռ չէ, գուցե
երկու ամիս հետո փոխվի, այսինքն աշխատանքի շնորհիվ մարզում է դա, ինչպես որ մարզում ենք մեր մկանները, եթե մարզումը համապատասխան ձևով արվում է, երեխայի մոտ գուցե հաջողությունը չուշանա, լինում են նաև տարիքային որոշակի հասունացման փուլեր, երբ երեխան ուղղակի արգելակման պրոցեսներ կարող է ունենալ, օրինակ, օրգանիզմը սեռահասունացության փուլում է եւ երեխայի մոտ որոշակի հավեզալոգիայով գնում են դոմինանտ կետեր, կամ ողնաշարի, ձգվածության, մկանների ցավալու փուլ, որովհետեւ աճում է, ոսկորներն է աճում, մեջքի հատվածում կարող են ունենալ հոգնածություն, նման ժամանակ մենք պետք է ինչու՞ չդիմենք նաև տեղամասային բժշկին, տանել որոշակի ադապտիվ սպորտային, այո, միջոցառումների, լողի, այսինքն ուսումը միայն ուսում դիտարկելու դեպքում մենք կունենանք ավելի շատ արգելանք, քան հաջողություն։ Լավ, վերադառնանք դաս չսովորելուն և պատկերացում կազմենք, թե որքան է տևում այս ադապտացիոն շրջանը երեխաների մոտ, հա, դաս չցանկանալու, անելու և վերադառնալու հունի մեջ ընկնելու։ Սեպտեմբերի սկիզբ հանձնարարությունները միանգամից մեծ ծավալով չեն տրվում։ Սովորաբար առաջի օրը լինում է օրինակ ծանոթություն, երկրորդ օրվանից տնային հանձնարարություններ և հետս հետ են ավելացվում։ Փորձառու մասնագետները, մանկավարժները, ինքս էլ կրթական ոլորտում աշխատում եմ, անում են այդպես, քիչ-քիչ ծանրաբեռնվածությամբ։ Եվ դա նմանեցնում նաև պատը շարելու, հա, մեթոդի, որ քիչ-քիչ քարը քարի վրա փորձում ենք շարել։ Եթե երեխան ունեցել է տվյալ ուսուցչի կողմից հանձնարարություններ ամռան ընթացքում, սովորաբար սկսվում է նաև այդ հետադարձ կապով, հա, մենք որտեղ էինք, ուր հասանք, որովհետև շատ առարկան էր, հատկապես ճշգրիտ գիտությունները, նախորդ տարվա փորձի մոռացության դեպքում շատ մեծ արգելանք են ստեղծում հաջորդ քարը վրան շարելու համար։ Լինում է դեպքեր նաև, երբ ուղղակի կրթահամալիր է փոխած լինում, երեխան դպրոց է տեղափոխած լինում, և հիմա դա անխուսափելի է, որովհետև հանրակրթական դպրոցից հետո ավագ դպրոց, օրինակ, միանգամից երեխան փոխում է հաստատություն, նոր միջավայր, երբեմն, գիտեք, շատ տարբեր են լինում այդ միջավայրները, մեզ թվում է նույն հարությունն են, նույն երեխաները, նույն էթնիկ, հա, խմբից, բայց դրվածքը կարող է լինել շատ տարբեր, և նմանացնենք մի մոլորակից մյուսը տեղափոխվելուն, դա ևս պահանջում է որոշակի շրջան։ Երեխայի դիմադրությունը կարող է ոչ միայն դասերին ուղված լինել, եթե միայն կրթության առումով նայենք, կրթության ոլորտի փորձագետները կտան կրթական պարամետրերով, իսկ հոգեբանները ասում են, որ եկեք նայենք նաև ինչ կողմնակի պատճառներ կան, որ այն ամենայնիվ դիմադրությունը չի կարող ընդունողը հաղթարի։ Հավատացեք, եթե բոլոր ոլորտները ուսումնասիրում ենք և գտնում հավանական պատասխանը, գոնե հավանական պատասխանների խումբը, հաստատ հաջողությունը չի ուշանում, նախ երեխան իրեն հասկացված է զգում, ինքը հասկանում է, որ անձի իր հետաքրությունների հետ հաշվի նստողներ կան։ Բացառիկ դեպքերում, որ դա ուղղակի նեգատիվիզմ է, այսինքն հնարավորությունները ունի, բանականության գործակիցը նորմալ է, այսպես ասած IQ-ի, հուզականը ևս, կան բոլոր հնարավորությունները տվյալ երեխայի և ընտանիքի համար, որ օգտվել ուսումնառության ամենաբարձր, բայց եթե այնուամենայնիվ կա դիմադրողականություն նեգատիվիզմի դեպքում, այս դեպքում արդեն ներանձնային և միջանձնային կոնֆլիկտի հետ ենք գործ ունենում, որ ուղղակի երեխան ընդդիմանում է, հա, տվյալ փուլում ինչ-որ մի բանի, բողոքի ակցիա է անում, որը ամենահեշտը դա դպրոցի դասերը ձևով է։ Ըստ ձեզ ծնողը պետք է մասնակցի երեխայի դասապատրաստման պրոցեսին։ Շատ հակասական են, պետք չի մասնակցել, երեխաները սովորում են դրան, հետո առանց ծնողների չեն կարողանում դասապատրաստել տանը ինքնուրույն, բայց մյուս կողմից… Բոլոր այս մոտեցումները երբեմն օգտագործվում են նաև որպես պաշտպանական մեխանիզմներ, եթե երեխան եղել է կոմֆորտ դաշտում, իր ինքնուրույնությանը ծնողը վստահել է, բայց չի իմացել ամիսներ շարունակ, օրինակ իր փակ սենյակում, ինչով է զբաղվում, և ինքը գիրքը բռնած նստած է, տպավորություն է, որ շատ լավ սովորում է, և հանկարծ կիսամյակի վերջում անակնկալի են եկել, որ ցուցանիշը ցածր է, հա, ակադեմիական ցուցանիշը գնահատականի տեսքով,
եւ արդեն շատ ուշ է նույնիսկ մի ամսուն քայլեր ձեռնարկել, այս դեպքում ծնողը այդ ինքնուրույնության մղելու լավ փաստը, որ մենք ասում ենք երեխան պետք է ինքնուրույն լինի, կարող է արդեն որպես ինքնապաշտպանություն ասել, բայց ես ուզում եի, որ ինքը ինքնուրույն լինի։ Գիտեք, նույնը կարող է անել նաեւ մանկավարժը, որ ես վստահում եի իրեն, դրա համար ընթացքում հետևողական չեմ եղել, հա։ Նույն հակասությունը կարող է լինել շատ հետևող ծնողի դեպքում, որ անընդհատ ես իրեն հետ եմ եղել, ինչի համար չի ցանկանում։ Այսինքն պետք է վերցնել ոսկե միջինը։ Երեխան պետք է ունենա զգացողություն, որ իր դասով այո հետաքրքրված են։ Տեսեք, լավ կլինի, որ ժամանակակից դպրոցը բոլոր այդ կարիքները լրացնի, եւ ոչ մի ծնող ցանկություն կամ հանրաժեշտություն չունենա կրկնուսույցի մոտ տանելու կամ երկարօրյա, հա, ինչ որ այլ ընտրանքային դասապատրաստման կենտրոններ, բայց դրանք լինում են այն կարիքից ելնելով, որ նախ երեխան լինի որոշակի տարածքում, որտեղ խնամք իրապահովությունը կա, այստեղ նաև կարող է լինել ուղղակի վերահսկողության ապահովության խնդիր, եւ երկրորդ, որ դա անի այլ անձը, երրորդ անձը, քանի որ տան անդամի ասածը ցանկացած տարիքում երբեմն մենք թերահավատ ենք ընդունում, իսկ երրորդ անձը ասում է, դա շատ ավելի ճիշտ է, հեղինակավոր է։ Եթե հոգնեցնելով չի եւ երեխան տվյալ հաստատությունում, շատ կարեւոր է, որ ես եթերը ես արդից օգտվելով օգտագործում ասեմ, երեխան չլինի այդ 4 ժամը նույն աթոռի վրա, նույն տարածքում, եթե կա հնարավորություն այդ կենսաբազմազանության, ինչպես ես ասում, նույնիսկ ամեն առարկա ինչ որ մի դիրքով, այ հիմա դեռ եղանակը տաքի շատ խմբեր կարող են նույն ընթերցանությունը անել, հա, բացօթյա եւ այլ։ Եթե փոփոխություններ հնարավոր են, նույնիսկ փոքր քոլեջներում ֆիզկուլտ դաթարներ որոշակի հնարավոր են, ապա նորմալ է, բայց եթե դա լինում է նույն դիրքով, նույն դա էլ կարող է իր օրինակ դիմադրությունը վերել, այսինքն երեխայի հոգնածությունը վերել ուղղակի ոչի, բայց այդ ոչը դասին չվերաբերվի։ Եվ այսպիսով ծնողը ասում է, որ նույնիսկ երեխան ասում է, «Ես ո՞նց կարող եմ ես այս առարկան սիրել, այս գիրքը, այս գրքի պատճառով, այլ այս վերջից օրինակ ունեցա, այս գրքի պատճառով մամաս ինձ վրա բարկացավ. Սրա պատճառով մենք կռվել ենք այս դասը, ես ո՞նց սիրեմ»։ Այսինքն հերիք չի, որ մայրը ասոցացվում է դասը պահանջատեր, հա, լինողի հետ, դասի պահանջատեր, այլ նաև իրանք կռվել են այդ դասի պատճառով, ու տեսնեք, ինչ զգորթություններ, ասոցիացիաներ կարող են շարունակվել։ Ինչպես խրախուսել եւ մոտիվացնել երեխաներին։ Խրախուսել իրենց սիրած, օրինակ, հետաքրքրություններ իմանալով, ինչ է սիրում այդ երեխան, ինչ հետաքրքրություններ ունի, բերել կապել դասի հետ։ Նույնիսկ եթե դա լինելու է խրախուսանքի մեթոդ, որոշակի, օրինակ, ընտանիքի օրերը, չէ՞, լինում շաբաթ-կիրակի ընտանիքը գնում է մի տեղ, որտեղ երեխային շատ հաճելի, ինքը սիրում է տեղը, բարեկամի տոնա, նույնիսկ ինչ որ եթե փոքր ավելի կրտսեր ուղակին է վերաբերվում, խաղալիք կամ ինչ որ հետաքրքիր գիրք, ինչու՞ չէ, ինչ որ տղաների հետ գնալ ֆուտբոլ խաղալու, այդպիսի բաներին խոստացել, ցանկացած հետաքրքրություն, որը երեխայի խրախուսանքն է դեպքում, ну, ցանկալի նյութականը շատ չէ, ավելի հետաքրքրություն է տեսքով, բայց թե կուս նյութականը, եթե դա խաղալիք է, ինչ որ լեգոների հավաքածու է, ինչ որ պետք է նա ստանա, պետք է ստանա միավորների համակարգով, դա խրախուսելու մի ձևն է, որ դու ունենում ես քո միավորների համակարգը, եւ ըստ դրա, հա, ինչ որ հետաքրքիր խաղ է սկսում ընտանիքում, պարտադրանքը վերածվում է խաղի, որոշակի միավորի դեպքում դու ունենում ես, հա, քո ցանկության իրագործումը, այն բանը, որ ուղակի պետք է արվեր, արվում է արդեն միավորների ձևով, որ դու ել ունես քո պարտականությունը, ինչպես որ մենք։ Երկրորդ, ինչպես հետաքրքրացնել տվյալ առարկան։ Այսինքն երեխան, օրինակ, մի առարկան սիրում է, հա, ընտրողականություն կա, նկարչություն է շատ սիրում, բայց չի կարողանում կենտրոնանալ ճշգրիտ առարկաների վրա, ինքը կարող է նկարչությունը զուգակցել, ինչու՞ չէ, նկարել դասը, իսկ ով ասեց, որ մենք սահմանափակված ենք կրեատիվ լինելու մեջ։ Երեխան կարող է դասի մշակելու ձևեր սովորել, այս սա շատ կարևոր է, երեխային սովորել, սովորեցնել, այսինքն երեխան սկսում է աշխատել տեքստի հետ, եւ դա հավատացեք, եթե ստացվում է, հաջիք է, ով դա արել է իր մանկության շրջանում, նույնիսկ այդ գիրքը կարդալու հաջույքը, այդ մեթոդը հաղթահարած երեխան հաջորդաբար սկսում է արդեն ասել, որ ես կարող եմ նստել գրքի դիմաց, արդեն ես կարող եմ արտահայտությամբ, այլ ոչ թե չի ստացվի, դժվար է նախնական այդ կոդերը փոխել։ Մենք մասնագետներով դա կարողանում ենք անել
որոշակի, հա, գիտելիքներ տիրապետում, բայց ինչու՞ չէ, ծնողն է կարող է անել։ Ծնողը կարող է երեխային ուղղակի ներշնչել, որ դա քո մոտ ստացվեց, նախորդը, հիշում ես, եւ դու նույն երեխան ես, հիմա սա էլ է ստացվելու։ Հետո տեքստի հետ մշակելու այդ տեխնիկան ո՞նց անել։ Գոյություն ունեն տարատեսակ մեթոդներ։ Օրինակ, գիտելիքը շարում են սենյակում, դա հռոմեական սենյակի մեթոդ է կոչվում։ Օրինակ, այդ օրվա դասը, հա, որոշակի, ինչ-որ պատմության դաս է, կամ ցանկացած առարկայի մեջ վերցնենք, կամ անգիր սովորելը, ամեն մի հատված մտովի երեխան շարում է իրենց սենյակում կամ ստեղծածին սենյակում, այդպես էլ է հնարավոր։ Օրինակ, անցած անգամ մի երեխա ասեց, որ ես պատկերացնում եմ ստեղծած ինչ-որ տուն, որտեղ որ այստեղ ես կպատկերացնեմ, կլինեն շատրվանները, այստեղ կլինի օրինակ նախամուտքը եւ այլն։ Եվ ինքը իր գիտելիքը շարում էր, սովորեց առաջի հատված, ասեց, սա կլինի սենյակի այս հատվածում։ Սրանք շարունակական ստեղծագործական մեթոդներ են, որ գուցե մարդը մտածի, որ շատ մեծ ժամանակ է դա ինձ տանելու, մի հատ ես սովորացնեմ, սա, հետո նոր դասը, բայց պատկերացրեք, կարող է ուղղակի րոպեների հարց լինել։ Հաջորդ մեթոդը ասոցիացիաների մեթոդն է։ Նյութը ինչպես ասոցացնել քեզ ծանոթ այլ իրավիճակի հետ, ինչպես ստեղծել համեմատություններ, բառը, եթե օտարալեզու բառենոր սովորում ես, կամ բարդ բառը ինչ-որ դիսցիպլին է կամ տերմին է, երեխաներին շատ հաճախ ընկճվում են այդ անգիր բարբերությունները, որոնք անխուսափելի են, որ բանաձևերը պետք է անգիր անել, այո, կանոնների մասը, որոնք ընդգծված են, դա անգիր, նորից, օքեյ, անգիր, բայց դրանք կարող ենք ասոցացնել ինչ-որ հասկացությունների, ծանոթ հաջորդականությունների հետ, իրենց ծանոթ արդեն թվերի, մարդկանց անունների, սա արդեն ազատ ասոցիացիաների մեթոդն է, եւ երեխայի կիսագունդը ստեղծագործական, մենք զուգահեռ ակտիվացնում ենք այս ընթացքում։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Փակվեց կնոջորագրի այսօրվա էջը, բաղնան պայմաններից բացելու ակնկալիքով։ Ցտեսություն, կհանդիպենք։